կարծիքներ կան, որ Արշակ Սրբազանին կալանավորելուց հետո արդեն ճանապարհը բացվել է եւ վեհափառին հնարավոր է կալանավորեն, գործընթացներ սկսվեն, նույնիսկ մամուլում տեղեկություններ կան, որ մինչեւ նոր տարի ուզում են վեհափառից ազատվել։ Ինչ պետք է անի ընդդիմությունը այս առումով, արդյոք պետք է արձագանքողի դերում լինել եւ դուք ներողություն նշել էիք մեկ անգամ, որ անգամ ձեր արյունը թող թափվի, եթե պետք լինի, բայց դուք կպաշտպանեք եկեղեցին։ Հիմա ընդդիմությունը ինչ պետք է անի այս առումով եւ ինչ աջակցություն պետք է ցույց տա, կա ծրագրեր, պայմանավորվածություններ։ Եթե դուք հետևում եք իմ գործունեությանը, դուք էլ տեսնում եք, եթե դուք այդքան տենչում եք դա, չգիտեմ, բայց ես երբեք ինձ դուրս չեմ դրել այդ պրոցեսներից։ Եթե դուք ուշադիր լինում եք ու եւ նաեւ ուշադիր, կարծում եմ իմ բոլոր հանրային ուրեմն խոսույթը եւ իմ աջակցության բոլոր այն հորդորները կամ գետնի վրա իմ աջակցության Պատրաստակամ եք, խոսքը ընդդիմության մասին։ Ես միշտ պատրաստական եմ ոչ միայն խոսքով, այլ գործով էլ եմ ցույց տվել պաշտպանելու մեր սրբության սրբոցը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Խնդրում եմ նաև ի գիտություն ունենաք, ի գիտություն բոլորին, որ ես նաև պատրաստ եմ այդ անձնազոհությանը, թող ամպագորգոռ չհնչի, եւ ես համոզված եմ, որ իմ նման շատ ու շատ մարդիկ կան, որոնք պատրաստ են թեկուզ իրենց կյանքի գնով պաշտպանել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Իսկ ընդդիմությունը ինչպես պետք է աջակցի, պարոն Դանիելյան, ինչ քայլեր պետք է անի։ Խոսքը ձեր մասին չի, ես ուղղակի օրինակ։ Տեսեք, ինչ պետք է անի ընդդիմությունը, ընդդիմությունը պետք է այն ինչը որ ամիսներ, տարիներ շարունակ ասվել է, կոնկրետ պետք է, եթե ուրեմն բանը հասնի նրան, որ սկսվի այդ արշավը եկեղեցու դեմ, արդեն չգիտեմ, էլ այդ գնան եւ փորձեն ուժով գրավել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, մենք պետք է կարողանանք բոլոր օրինական մեթոդներով, թեկուզ կրկնում եմ նաև մեր այն որ ասում է կյանքի գնով, եթե պետք է մեր վրայով թող անցնեն, եւ այդ առումով մենք պատրաստակամ ենք, մենք երբեք մեր ծրագրերից չենք շեղվել, մեր նպատակներից չենք շեղվել, ու սա կրկնում եմ, նեղ անձնական, կուսակցական խնդիր չէ։ Ես որպես այս առումով հանդես եմ գալի որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եւ կարծում եմ, որ այն մարդիկ, որոնք որ իրենց համարում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, պետք է գետնի վրա կարողանան այդ պաշտպանությունը կազմակերպել։ Եթե այն մարդիկ, որոնք որ համարում են իրենց հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, իրենց անգամ 10%-ը, շատ մեծ թիվ էլ չեմ ասում, կամ 5%-ը պատրաստ լինի պաշտպանության, եւ այդ վճռականությունն ու եւ կամքը տեսնում եմ վեհափառ տիրոջ, որ ինքը անսասան է, մենք կարողանանք պաշտպանել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Այլապես, եթե բոլորս խոսենք, ստատուսներ գրենք եւ գետնի վրա մեր աջակցությունը չդրսևորենք, իհարկե ինքը իր նպատակներին հասնելու է։ Եվ շատ կարևոր է, որ այն քաղաքական գործիչները, որոնք որ ստատուսներ են գրում եւ այլը եւ այլը, կարողանան գետնի վրա իրենց աջակցությունը ցույց տան, ոնց որ մենք ցույց տվեցինք այդ աջակցությունը գնալով օդակայան եւ դիմավորելով վեհափառ տիրոջ։